Գիտես, որ ամեն տարի արտադրվում է 365 հազար տոննա Նուտելլա։ Դա Էֆելյան աշտարակի քարշից ծանր է 100 անգամ։ Ֆրանսիացի մի զույգ ուզում էր իր երեխայի անունը դնել Նուտելլա, բայց պարզվեց, որ դա արգելված է, և նրանք դրեցին ընդամենը Էլլա։ Նուտելլայի լոգոն առաջին հերթին ընդգծում է nuts, պնդուկ բառը։ Աշխարհի պնդուկի արտադրության 25%-ը օգտագործվում է Նուտելլայում։ Սովորաբար Նուտելլայի յուրաքանչյուր բանկայում կա 50 պնդուկ։ Չնայած որ Նուտելլան իտալական է, այն ավելի շատ օգտագործում են Ֆրանսիայում։ Ֆրանսիայում Նուտելլան այնքան սիրված է, որ նաև կա Նուտելլայի օր, իսկ Իտալիայում կա Նուտելլայի թանգարան։ Նուտելլայի բանկայի ձևավորումը տարիների ընթացքում գրեթե չի փոխվել։ Ամենամեծ Նուտելլայի բանկան ցուցադրվել է Դուբայում և կշռել է 1000 կիլոգրամ։ Ամենասկզբում Նուտելլան վաճառվում էին աղյուսանման կտորներով։ Նուտելլան վաճառվում է ավելի քան 75 երկրում։ Դու արդեն գիտես։ Իսկ հիմա ուղարկիր ընկերներիդ։